իհարկե ստանդարտ կասկածանքով իրանց ստանդարտ հոդվածները կան, էլի։ Ընդհանրապես, եթե նայեք Հայաստանի քրեական մեղադրանքների էվոլյուցիան, հենց այդ ես հետազոտել եմ, քանի որ հիմա համ էլ երկրորդ կրթություն եմ ստանում, իրավագիտություն։ Հայաստանի մեղադրանքները կախված են, ասենք, կամ քննչական կոմիտեի, կամ ԱԱԾ-ի ղեկավարի ինչ-որ զառանցանքներից։ Այսինքն, ինձ ձերբակալել են այն ժամանակ, երբ որ ամեն ինչը փող էր լվացում։ Հիմա թե էս քննչական կոմիտեի ղեկավարին ինչ են արել փոքր ժամանակ, ինչի համար է բոլորի վրա փողերի լվացում, ում ձերբակալում են, սաղի վրա փողերի լվացում, թե չգիտեմ, տերդերները իրան ինչ են արել, որ այդ մարդը բոլորի վրա փողերի լվացում է դնում, փոքր ժամանակ լվացքի են ուղարկել։ Մի խոսքով, անձի ինչ-որ չափանիշներով բոլորի մեղադրանքները։ Սրանից առաջ ուրիշ մեղադրանքներ էր, այն մյուս իշխանությունների ժամանակ, հետո ուրիշ մեղադրանքներ։ Այս մարդու մոտ, ում ձերբակալել են, եղել է փողերի լվացում։ Թե ԱԱԾ-ի ղեկավար, թե քննչականի ղեկավար։ Հիմա այս էվոլյուցիայի ժամանակ են ձերբակալել։